ջան, մեծ աղբեր, թույլատրությունն ունենք Կարենին, կարսի հին տակառա, հա։ Հա, դրանք վերանորոգում։ Այդ ինչքան տարվա է խոսքի։ Նկարում ես, չէ՞։ Աբո պապիկի, քերոջ աղջիկ։ Առաջացի ախպերս։ Դե վсё, լավ, արդեն կճարեմ, վերջ ախպեր։ Առաջի վրա, ապեր, առաջի մեծ ձախից ձախ պետք է անես։ Առաջի մեծ ձախից ձախ պետք է անեմ։ Վсё, ախպերս, լավ։ Հա, բենզակալոնկա պետք է լինի, ախպերս։ Հա, բենզակալոնկա չասած ձախով պետք է մտնեմ։ Ախպերս, այս բենզակալոնկի խարշներ մի պրոշին, ախպերս։ Հա, հեսա տնանք ուրա։ Հա, չէ, չէ, ախպեր, առաջի մեծ ձախը հեսա։ Այս է ամենամեծ։ Բենզակալոնկա կա աջի վրա։ Աջի վրա բենզակալոնկա չեմ տենում, բայց քո ասած Առաջացի։ Քո ասած մեծ ձախն է, հա, հիմա առաջանում ենք։ Բենզակալոնկեն սկսեց երևալ, ախպերս։ Երկրորդ Խաչմերուկի պրոշին։ Ահա, ախպեր, բեն դիզել, Աջի դիզել։ վրա կարմիր գույնի խանութ է, ինչ է։ Հա։ Հա, խանութ հələ չեմ չերևում խանութը։ Հա, заправка-ն երևաց, заправки մոտ եմ հիմա։ Հա, ճիշտ է, VIP zone բան է, խանութ է։ Հիմա ձախ արա, ախպերս։ Ձախը, ձախը, այսինքն հետ էթամ աջ անեմ։ Ուր է ձախ։ Ախպեր, բայց չանցած պետք է անենք, է։ Թե անցնում եմ նոր։ Հարց չկա, դե ցավը տա։ Հա ոչ չկա, հեսա հարցն եմ։ Բան, ինչերի գործարան Զաքարյանների։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Վարժապետյանների գործարանը գինու որտեղ է։ Դուք այստեղից չեք։ Բարև ձեզ, կներեք մի հարց տամ, բան, Վարժապետյանների գործարանն է մեզ պետք գինու։ Դուք էլ չգիտեք։ Կարեն, ասում ես մի մարդ չկա, կա ախպեր, 3 հոգի կար, ոչ մեկ չիմացավ։ Լսի, ախպերս, որ գալիս։ Հա, բա ոչ չեմ կարող, անջտի։ Հելնա զանգի, ախպեր։ Բարեկամներ, զանգում են Կարեն Սիմոնյանին։ Կանի, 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 մատ։ Ախպերս, հա, բայց ինքը ասաց առաջինն է, հիմա զանգահարում ենք սիրված դերասան Կարեն Սիմոնյանին, որ ցույց տա մորաքրոջ աշխատանքի վայրը, որտեղ որ նրա ծննդյան օրը, հեսա, հեսա հաշկիս։ Խանութը ուր է։ Այ մթերքը, հա։ Կարեն, ո՞նց ես բարեկամս։ Լսի, հեսա սրա հետ ես հաստատ, մի րոպե։ Այդ ումա։ Ապրեց։ Այստից։ Այդ ձախ արա։ Արեցինք, ձախ արեցինք, բարեկամս, ահա։ Բա, խորը, էս ինչ է։ Հա, ուղիղ մինչև վերջ, Հա։ այդ գործարանն է։ Արվինկո։ Հա, էն է, էն է։ Արվինկո է գործարանի անունը։ Արվինկո։ Արվինկոն է։ Արվինկո է անունը։ Գնում ենք Արվինկո, բարեկամներ, գնում ենք սիրված մորաքրոջ ծննդյան օր շնորհավորելու, շատ Կարեն, դե մենք մտնում ենք, արդեն անցնում ենք գործողություններ։ Օ, մուրկով ինչ է, լկան։ Բարև ձեզ, բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Դուք գործարանում եք աշխատում։ Ոչ։ Դե լավ, մենք ենք գնում այնտեղ ուրեմն։ Շատ բարի, լավ, հա։ Հես ախպերս, էս գործարանն է, չէ՞։ Ասում է չկանգնել, ուրեմն ստե կարելի է կայնել։ Հա, ստե որ ասում է չկանգնել, ինձ թվում է ախպերս, մեզ ներողամիտ կգտնվեն։ Հեսա կմտնեմ պահակի հետ կխոսա, պահակի մնգերն ալելու հաստատ։ Հա։ Գտել ենք, մնում է կանչեն։ Բարեկամներ, եկել ենք մենք սիրված մորաքրոջ ծննդյան օր շնորհավորելու Գահանե Զաքարյան, Զաքարյան Գահանե, Գահանե Զաքարյան։ Նա շատ սիրված մորաքույր է, Կարենը շատ շնորհակալ է իր մորաքրոջը այդ իսկ պատճառով այսօրը չէր կարող անտարբեր մնալ, դրա համար էլ որոշել է սա սիրուն անակնկալ կազմակերպի, սիրուն անակնկալ, տորթով, ծաղիկով եւ իհարկե մեզնով։ Գնում ենք ուրախություն հասցնենք տեղ։ Մնում է Արարատի կոնյակի գործարան Արմինկո, Արվինկոն մեզ ընդունի ներս։ Թույլ տա, որ գնանք անակնկալ անենք։ Ուրիշ խանգարող բան չկա։ Մենակ որոշումն է տնօրենի, եթե թողի, կգնանք սիրուն անակնկալ կանենք, եթե չթողի, էլի սիրուն կանենք, ուղղակի կանչենք դուրս նոր կանենք։ Ջան, մեծ ախպեր, թույլատրությունն ունենք։ Կարենին սիրում են, էլի։ Հա։ Բայց դու ինձ ճանաչում ես, թե չէ, բարև ախպերս։ Դու ես ճանաչում ես։ Ես էլ եմ ճանաչում։ Հա, հա, եկել եք ծնունդ շնորհավորին։ Կաղա ինքը դուրս եկավ նոր։ Կաղա դուրս եկավ։ Որ կողմն է ինքը։ Հա։ Արեթանք իրար հետ, էլի ախպերս։ Հարգանքներս, բարեկամս, ոնց ես։ Ոտներս խերով ձեր գործան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հա, եկել եմ ձեր գործարանը։ Այս շունիկը մարդ ա ուտում։ Եղել ա դեպքեր, որ մարդ ուտի։ Թուրքի։ Էդ լավ ա։ Hello։ Բարև ձեզ։ Ձեզ էլ բարև։ Բարևներ եմ բերել։ Հա, давай, давай։ Լուռ սպասում ենք այստեղ, ահա։ Բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք հզոր արտադրական գործարանի տարածքում, նայում ես լավ ես զգում քեզ, ուզում ես, որ ավելի լավ լինի մեր հայրենակիցների գործերը, ինչ հսկա բաները, տակառները։ Հե։ Գնացինք լավ։ Բարև ձեզ։ Էդ ինչ լավ կոնյակ ա ձեր ձեռքում։ 108 Ախպերս։ Ա, էսի հին տակառ ա, հա։ Հա, դրանք վերանորոգում են։ Էդ ինչքան տարվա է խոսքի։ Ոյ, չեմ, համբա շատ։ Կարա շատ հին էլի, խոսքի մի 100 տարվա կարա լի։ Հիններից է Հայաստանի Հանրապետության։ Հա, այս պիտակ Այստեղ ենք է հիմա։ Յանե Զաքարյան, հա։ Այս մտնում ես մեծ սենյակ, հա։ Հա։ Ես ողջունում եմ բոլոր հավաքվածներին, քեֆ անողներին։ Ես գիտեմ ինչի համար եք դուք հավաքվել։ Մի ծափեր տանք, ծափեր կարող ենք տալ։ Մի զարմացեք, որովհետև այսօր շատ լավ մարդու ծննդյան օր է։ Ես Դու գիտես ցանկությունը, ցանկություն կմնա, եթե սիրտդ բարի է, կիրականանա։ Նե Զաքարյան, ինչպես եք։ Շնորհավոր ձեր ծննդյան օրը, մենք եկել ենք ձեզ ուրախացնենք։ Ծնունդդ շնորհավոր, ծնունդդ շնորհավոր։ Հուզվել են կարելի ասել ու ձեզ այն շատ շնորհակալ են, իսկ շատ մարդկանցից մի հոգու կողմից եմ ես Քո կամքով ճանապարհը ընտրած, անկորուստ չի եղել, Ուրախացեք, որովհետև էսի լավ բան է, էլի, որովհետև ձեզ շատ սիրում, հարգում է այդ մարդը, ուզում է, որ միշտ լավ լինեք, առողջ լինեք, դրա համար եկել ասել ենք գործարան ձեր մոտ։ Շնորհակալ եմ։ Բա ով կլինի։ Ծնունդդ շնորհավոր, Շատ մեծ է, հա։ ծնունդդ շնորհավոր։ Հա։ Հելնդե, Ծնունդդ շնորհավոր։ Ճիշտ էլ հուշեց, Կարենը, Կարենը շատ-շատ ձեզ սիրում է, առողջ լինեք, լավ լինեք, իր շատ սիրելի մորաքույր։ Ասում է, մենք ոչինչ չենք մոռանում, քեզ շատ սիրում, հարգում ենք ու միշտ պատրաստ ենք սես լավ պահեր քո համար կազմակերպենք։ Դե Էհ, Կարեն ջան, հա։ Ծնունդդ շնորհավոր, ծնունդդ շնորհավոր, չլացե։ ծնունդդ շնորհավոր։ Հա, տեղ եք բացում։ Մի հատ հարց տամ, կարանք բան պայթացնենք ստեն կնտուկներից։ Հա, կարող ենք, կարող ենք։ Բա ծաղիկները ով կարա նվիրի։ Ես նվիրեմ։ Դե ես Կարենի կողմից, Կարենը հատուկ սես սիրուն ծաղիկներ ա ձեզ տալի։ Որ մարդիկ հարազատ չլքեն քեզ կյանքում, ծնունդդ շնորհավոր, ծնունդդ շնորհավոր։ Շնորհավորանքներ, լավ լինեք, առողջ լինեք։ Շատ շնորհակալ եմ։ Լավ է տրամադրությունը։ Ես տենում եմ, լավ կոլեկտիվ ունեք, իրար հետ քեֆ եք անում։ Հələ գլխից քեֆ անելով եկել ենք։ Ծնունդդ շնորհավոր։ Տրամադրություն, շնորհակալ ենք մեզ լավ դիմավորելու համար, զգացված ենք, դե ձեզ բարեխորժակ։ Այլերյան, հա, դե լավ մնացեք, մենք գնացինք։ Ապրեք, ապրեք, այսպես մի ժպտերես լինեք, դուռը ես կփակեմ, դուռը ես, հա, ինչ ասեմ, Բարևում էր Աստղիկը։ Ձեր հա, ասես ձեր Սվետի տղան։ Հա, Սվետի տղան եմ, լրիվ։ Ասես ձեր թաղի Աբով պապի քրոջ աղջիկը Աստղիկը բարևում էր։ Նկարում ես, չէ՞։ Աբո պապիկի քրոջ աղջիկը բարևում էր, դե մեծ Շպիտներ են իրական, ես ձեզ ան։ Մամ, բարևում ենք քեզ։ Էլ իրար հետ մանկություն եք ապրել։ Դու մեր եղեգնաձորցին ես, ես էլ ձեզանում եմ հպարտանում, որ սես լավ տեղեր եք աշխատում, պատմական, հին, սիրուն։ Շնորհակալ եմ շատ, լավ որ ձեզ։ Բարեկամներ, հիմա բան անենք, հիմա հələ սպասենք, ուր գնաց հիմա աղբերը, բա։ Ես ձեզնից մեկը տեղս ձիգ։ Մենք իմաստուն ենք, ունենք ասելիք։ Հə? Դարերի մեջով եկած մեր փորձն ա, ազգս գովաբանելուց ես չհոգնա։ Ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել մեր բարեկամներին կոնյակի գործարանի, ովքեր շատ ջերմ մեզ ընդունեցին, մեծ սիրով ուղեկցեցին մեր հոբելյարի մոտ։ Դա մեզ համար պատիվ է, հպարտություն եւ ուզում եմ ասել, որ այս գործարանի արտադրանքը այնքան լավն է, որ ամբողջ աշխարհով կա եւ արտադրանքներից, կարկառուն ներկայացուցիչներից, որ ես ինքս շատ եմ սիրում, դա Սարգիս կոնյակն է, Ուրարտուն եւ մնացածը։ Բայց այդ երկուսը ես առանձնահատուկ շատ եմ սիրում, որովհետեւ մեր աշխատանքի մեջ էլ շատ օգտակար է եղել մեզ ու ինձ համար շատ հաճելի էր գտնվել այս կոնկրետ այդ գործարանում, որը որ արտադրում է այդ կոնյակները։ Շնորհակալ եմ կոնյակի անձնակազմին, կոնյակի գործարանի անձնակազմին։ Լավ եղեք, առողջ եղեք, Երևան։ Քեզ սիրով հրավիրում ենք քո անկյուն, այստեղ ժպիտներն իրական։ Ես ձեզանից մեկը անակնկալ ես ուզում իրենք կան։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ ամերիկան։